Այս հարցը այսօր շատ արդի ական է, կորոնավիրուսի հետ կապված, թե իրական վիճակի տեսանկյունից, որ մենք իսկապես ունենք թվերի աճ և նոր շտամ էի հայտ եկել, որը շատ ավելի վտանգավոր է, և մյուս կողմից մեր այսպես այս պահին իշխանությունը իրականացնողները որոշել են, թե ձև են գտել, որպեսզի մարդկանց ստիպեն պատրաստվել։ Ի տարբերություն մյուս իրավապաշտպանական և իրավունքի հետ կապված խնդիրների, որը որ հենց այս իշխանությունների, այսպես ասենք, հեղինակային իրավունքն են, հայտարարական խախտումները, որ այստեղ կատարվում են, սա շատ ավելի գլոբալ նշանակություն ունի և այս հարցի շուրջ խոսելուց պետք է նաև նկատի ունենա, թե ընդհանրապես աշխարհը այս հարցի շուրջ ինչ է մտածում։ Բանն այն է, որ մենք իրականում բոլորս, այն բոլոր մարդիկ, ովքեր որ պատվաստան գործընթացի մեջ են մտնում, այդ բոլոր մարդիկ ակամա թե ակամա մեծ գիտափորձի մեջ են մտնում, փորձարկման մեջ են մտնում, այսինքն այս պատվաստանյութերը ընդամենը մի քանի ամսվա կյանք ունեն և այս բոլոր պատվաստանյութերի կլինիկական հատկանիշները ինչպես են ազդում, ինչպես չեն ազդում, ինչպիսի հետևանքներ են ունենում, օժանդակ ինչպիսի հետևանքներ են ունենում այլ հիվանդությունների վրա, այլ մարդիկ տեղակ չեն, ուղղակի չեն էլ կարող տեղակ լինեն, և բոլորը, ովքեր որ այս պատվաստան գործընթացի մեջ են մնում, մտնում այդ գիտափորձի մեջ, բժշկական փորձի մաս են դառնում, այսինքն սա պետք է անպայման նկատի ունենալ, որ հնարավոր չի պնդել, որ այս ամենը որևէ վտանգավորություն չունի։ Երկրորդը, պետք է նկատի ունենալ, որ բազմաթիվ են դեպքերի, երբ մարդիկ պատվաստվում են, բայց հետո հիվանդանում են, նույնիսկ դեպքեր կան, որ մարդիկ պահանում են, դրա համար ասել, որ դա միանշանակ անվտանգ է, նույնպես հնարավոր չէ այդպիսի պնդում իրականացնել։ Այսինքն մենք գործ ունենք իրավիճակի հետ, երբ մի կողմից իսկապես վտանգը մեծ է, բայց մյուս կողմից յուրաքանչյուր քաղաքացի պետք է ինքը ընտրի, թե ինքը պիտանի համարում է տվյալ միջոցը, թե պիտանի չի համարում։ Ստացվում է, որ մարդու ստիպում են, որպիսի նա մասնակցի ինչ-որ մի գիտափորձի, մարդու ստիպում են, որպիսի նա այդ ֆորմալ գործողությունը կատարի, ասի, այո, ես պատվաստված եմ, բայց դրա պիտանիությունը դեռ ապացուցված չէ, ավելին, որ ավելի վատ է, ապացուցված չէ, թե դա ինչ վատ հետևանքներ է ունենում, ընդհանրապես կարող է ունենալ 5 տարի հետո կամ 10 տարի հետո, որ առհասարակ մեր գիտակցությունից դուրս է։ Մի պատկերացմամբ սա ուղիղ խախտում է համադրությունը, դրա մասին շատ գործընկերներ արդեն խոսում են, և ստիպողական պատվաստումը չի կարող համարվել համադրությանը համապատասխանում։ Իսկ մեր իշխանությունները նախ այսպես ենթահորեց դրական ակտով առողջապահության նախարարի որոշմամբ, հիմա էլ նաև օրենքի նախագիծ են բերել, փորձ են կատարում մարդկանց ստիպել կամ երկու շաբաթը մեկ անհամաչափ ծախսեր կատարել, պարզել, թե նրանք հիվանդ են, թե հիվանդ չեն, կամ էլ պատվաստվել, այսինքն ըստ էության մարդուն ստիպում են պատվաստվել, որտեղ ծախսերը անհամաչափ են, ստանում ես 100 000 դրամ, ամենա 14 օրը 1 գնալ պատվոր 30 000 դրամ, սա լուրջ խնդիր է, տարբեր երկրներում այս խնդիրը, ինչպես նշեցի, տարբեր երկրներում այս խնդիրը առկա է, երկրներ կան, որ ավելի պարտադրական միջոցների են դիմում, երկրներ կան, որ ավելի ազատ են թողնում, բայց որ մյուս երկրների թողնենք մի կողմ, մենք ունենք մեր համադրությունը, և իմ պատկերացմամբ սա այն հարցն է, որը ուղիղ հակասության մեջ է համանության հետ։ Ցավոք սրտի չի հաջողվել, համենայն դեպս համոզել այն մարդկանց, ովքեր որ պետք է որոշեն պատվաստվեն, թե չէ, որ այս պատվաստումը միանշանակ ճիշտ մոտեցում է։ Մարդիկ թող ընտրեն, նրանք, ովքեր որ գտնում են, որ ճիշտ է պատվաստվելը, շատ լավ, նրանք իրենց ընտրությամբ գնում են պատվաստվել։ Մյուս մարդիկ, ովքեր որ գտնում են, որ սա ճիշտ չէ, ուրեմն պետք է հարգել այդ մարդկանց ընտրությունը։